why do I ask? This is fine, get no woman. Berzoru. This is me, Berzori. Gentro na. Na chini u. Shushim i janskana. Thank you. Ուղղմ թի է գայանը մանրանով ես մտեն եմ ստես չեմ մտել, որ ուղղ եթե որ ասեմ ես պոստեր եմ գրավել կամ մի հինքարով աթուրք եմ խպել, չգիտեմ ինչ եմ արել, ինչ կարացել եմ արել եմ, մեզ պայ ես գտնում եմ ստեպ խնդի է նարանը մակայանով, որ ես պա այդ որ հել էլ եք շուխուր եք արել, այդ թռազ դեմքեր դուք լրիվ թռած դեմքեր եք, դուք սամազվանեցներ եք, չեմ հայոյում, պրոստը ես պահին ասեմ, որ դուք սամազվանեցներ եք, որովհետև փոխանակ դուք կայիք, ընդհանուր բանակի կողը կայնեիք, էլակ թաքնվեցիք բներում, տատիկների, տրուսիկների արանքում թաքնվեցիք, իսկ հիմա ձեր տեղը, որ պետք է դու ունես, ռուսնա, նայ, էնա. Ребята, помахаем. Пожалуйста. Привет от России. Потому что зовут меня Амар. Привет от России. Вот здесь думан таптапукней, таптуи. Чем узум? А я им вот пан чем узум асим. Эн вот ксан опем дукаро гатся кавак ве каро чире казар хоки ара петуцяна ра паракун. Уджартек эн вот дук мег лума чек нердрел. Բայց այդ 3000 հոգուց մի ամի շարունակ մեզ պետք է կարոչի ընդամենը 20 հոգի, 30 հոգի, որպեսզի ինչ որ մի հատ հատվածի պաշտպանություն մենք պահենք, չկայիք, տղեք տենց չի, չեմ վիրավորում, խելքրներդ այդքան է կտրում, այդքան է քանում, բայց մի խանգարեք արա, դուք արդեն ձեզ կարոչի խաչակնքել եք, մի արեք, էդի ընդամենը դուք թուլմացյուն եք, խնդիրը դրանում է, հաստացեց զորքը, որ կա, ռուսական զորքը, տեսեք, էի զորքը ախպեի, մեր տղերքից, մեզնից հաստատ ուզիղջ, ընդամենը բերելա 18, 20, 25 տարեկան կարողջի միատ սպրտնած սպիտակ դեմք, որ մութ տեղն էլ չի, լույս տեղն էլ վախսնես, ինք իրան չի գտնելու, բայց ես պահին եք ելավ, որ ես հիմա լաչինում, բերձորում գտնվում եմ, ես հիմա պտի ին ոտով հելնեմ, ես կաղաքից, ես գյուղից, ես շորջանից, ես ես պահին պտի ին ոտով հելնեմ, որ ին տեղ է գա թուրքը, իսկ ձեզ նման կարող ենք անտերները, որ չեք կարում ձեզ տիրություն անեք, հել էլ է գնացը դեղ շուխուր անում, էլ է կեքեք ստե շուխուր արեք, ես պայի դրությամբ ես ձեզ ասեմ տղավարի, բեր ձորը լաչինը մեր ձերնա, այդ 3000 հոգիտ, եթե համաձայն չեք, չեք ուզում ստորագրվի, ուզում Նիկոլ չլի, ինչ ուզումա լինի, ես պա Նիկոլի հարց չի, Նիկոլի տեղը ես էլ ընլնեի, մեզնից ցանկացած ով ուզում էր ընլնի, հաստատ այդ խնդիրը առաջանալու էր, թե վա, թե վա, թե մի քիչ եսկոմ, թե մի քիչ ենկոմ, հարցը էի չի, հարցը էնա, որ կարոչի ձեզ նմաները չեկան, հիմա էլ էլ է կապիկություն եք անում, ինչի իմար, հել եք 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 համաձայն չեք ոստորագրելա, ես էլ չեմ համաձայն, ադդուշի ասում եմ, ես էլ մեր բերձորն ա տղերք, ադդուշի, եսա, ես իսաղ մեր բերձորն ա, ես էլ բերձորում եմ, ես պայի դրությամ, հել եք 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 էդ 3000 հոգիտ, 5000 հոգիտ, հել եք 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 աղբեր, ջարդենք, բոյտանք, կրվենք, հել եք, ոչ թե գնացեք կառավարության շենքը, բրնեք մի հատ անկապ հիմնարկի, բրնեք տպեք, ուզում ազգային ժողովի նախագահ չանի, ուզում ավով ուզում ալնի, էդի տե իրաց հարցը չինք է, էդի ինքը ընդամենը իրագործն ա կատարում, ֆիգուրա, քո ֆիգուրն էլ, էնա որ դու քաղաքացի ես, մեզնից ցանկացած մեկը ախպեր, հելեք եկեք, տղեք եք, գայիք էլի, չեք կակ շուշին տվիք, այդ 3000 հոգին որ շուշիի պաշտպանությունում լինե, ոչ թե մենք շուշին կպաշտպանեինք, այլ կգրավեինք, հաստատ կգրավեինք, իսկ ինչ, սպասիք տենակ շուշին երբ են գրավում,
կամ Ղարաբաղը երբ են գրավում, որ հետո դուրս գաք, եթեր կամ դուրս գաք, դուրս, ասեք հոպ, տվիք, ծխիք, ծվրիք, եթեք, հա, սպասեք մի հատ ես մեր ռուս տղերքին էլ, էլի, ա, ռիբյատ, ռիբյատը, բրատվա, հարա, պաժալստ, իշորաս, պամախայ ռուկոյ, чтобы посмотрели. Ну ничего страшного. Главное, чтобы наши ребята знали, кто с нами не был, кто с нами не стоял. Их место вы стоите. Это наше. И не хочу, чтобы там показывать, что я хороший, лучший или чего. Но вы не лучшие бойцы, чем мы. Согласна, да? От души. Я жив у вас. Спасибо. Эсэн мэй рус хаагапарны этэгэйк. Тэ има грамматзикан чиште, тэ схалэ, тэ инчэ, асэн има цэ камо тами арэк. Эн вор пати анэйк чарэцик. Има ми арэк, эн вор пати чанэк. Ամոթա, ես էլ բեր ձորը, տղեք, տղայեք, եկեք հաղպետ, տպեք, սես, թե ինչքան, ռուս, թուրք, ես է գալու են, մի չէ մի օր երկու օր ես պտի ստեից էլ եմ, ես իմ մերը չի էլ, բեր ձորը նա, տեսեք, ես կանով արա մի արեք, որովհետև դուք սամազվանեցեք, դուք արդեն ձեր պիտակները խփելեք ձեր վրա, թարգեք, �